noi, că asta te rec. Matcașele care kiura lusna anjatelen, ecec Barcelonan gura, hat nakare kishkam ta kuchan mes varvat ele kaya emi parkat senkum. Lusem to miasnen chana pare tali senk, chana pare merse pakanu sunuci. Baș chana pare mia gherkena vor care nank mek mere care kiura lus bereng. Kates meka, eskam jogovorti mes kantrume mia patas kantave gesgenam. Amenan aznuțam, 4-5 erehek iter, îndeh lică manca asa erehek, vizionerul du teselec. Khntrumenk, Pekin, electrocanții recavaruțiană, chigidem viva selin, vorovice making gun, mezi hosanctan, karanang chashepeng, apreng, voretang sarer kaineng, kesi chate cantuzatarat, kesa invalid, kesa harabahit, kesa shamshadidit. Տեղից քեսի չաթել սարերն եթում գալում ախբեր ընտանիքներս թե ցավը վճարենք բայց իրենք նոր իմացել են որ մեկ լույս չունենք եկել են ասում են դուք դիմում գրել եք այո մենք դիմում գրել ենք ու ամեն օր գրում ենք 4 օրա մենք լույս չունենք ու պետությունը մեր պետությունը ոստիկանությունը տեղյակ չի տեղյակ է դե 4 օր թող լուծեր այդ հարցը ոչ թե հիմա կան ասեմ վատ քալի է գնացել վատ քալի եսի մերը խո համար եք լավ մի ոպե Զեկուցում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որ մենք Ինգեր, մի հատ էլեկտրիկը թող սիտուացիան բացատրի, բացատրի։ Եղբայր, բարևձեզ։ Ուրեմն, ինչպե՞ս։ Մարտին Դավիթյան, էլեկտրիկն եմ ստեղի։ Ուրեմն, դե 200 հոգի ժողովուրդ են ապրում, էլ ընտանիքներ են ապրում։ Ուրեմն, 200 հոգին դե կան ինչ որ ամեն մեկս մեր աջակցությունը քցեցինք, ասացինք որ այդ մարդիկ մի փոքր լուսավորություն ունենան։ Ու պնեի, էսի պնեի լուսավորությունը, վիվասել, վիվասել, այ վիվասել է չի։ Նույնիսկ մենք որոշեցինք որ ժողովուրդը իրանք բոլորը շոչիկներ բերեն, այսինքն ընդհանուր մի շոչիկ առնենք, մի 60-ատա, 80-ատա, 100-ատա, ինչքան որ պետք է բանենի շոչիկներ տեղադրվի։ Ու բոլորին նորմալ նորմալ հոսանքներ տան։ Բայց այսօրվա դրությամբ բռնեց Եղվարդի էլեկտրոցանցը, այն սրանից մոտ մի շաբաթ կա, մի շաբաթ կլինի, չէ՞, մի 6 օր առաջ, 6 օր առաջ եկավ դրեց այդ վիսոկին, որ կա 10000 վոլտա։ Այնա ներքևից բռնեց կդրեց, կդրեց լրիվ, քի։ Ու վсё։ Բարձ, այլ հոսանք չկա։ Սա խնդրի ճիշտ լուծում, հա՞։ Հա՞։ Մենք էլ խնդրում ենք այդ Եղվարդի էլեկտրոցանցից թույլ կգա մի հատ ներկայանա, օրինակ էս 200 տնտեսան, ինքը ոնց բռնեց այդ անջատում արեց։
Բայց ինչպես են բացատրում, որևէ կերպ արձագանք կա։ Դե չենք տեսել, նորեկ ուզում տենանք, բայց ճափային թադեորը մարդու տենանք։ Եղվարդի էլեկտրոցանցից, ոնց ասենք, հայցանցից։ Մենք էլի ունենք հարգելի լրագրող, մի բան ավելացնեմ եւս, այստեղ են նաեւ ոստիկանապետը, մի խումբ ոստիկանների հետ։ Ես տարբերակ առաջարկեցի, որպեսզի պայթունավտանգ իրավիճակ չստեղծենք ճանապարհին։ Մարդիկ մեղավոր չեն մեր խնդրի համար, բոլորս դա հասկանում ենք։ Խնդիրը կայանում է նրանում, որ ոստիկանապետին ես խնդրեցի։ Կանչեք այստեղ Պեկին եւ Իվասելի, չգիտեմ, այդ նախաձեռնողներ, որևից է մեկին։ Ինքը ինձ խոստացավ, հեսա խոսեմ, կպատասխանեմ։ Խոսելուց հետո մոտեցավ ինձ, ասեց՝ «Պալյուբոմը բացելու եք, չէ՞ ուրիշ քայլերի չդիմենք»։ Այսինքն նաև մեզ ահաբեկում է ոստիկանությունը, որ խնդրում եմ, ես նույնիսկ կարծրեցի, ինձ տանում եք քաղմաս, բալիկիս էլ բերեմ, այսինքն որ միասին ենք գնալու քաղմաս։ Չէ, բալիկիդ մի բեր, այսինքն ահաբեկում են ինձ, որ ես ճանապարհ բացեմ, ես կրկնում եմ, ճանապարհը չի բացվելու։ Այս հարցը լուծում չստանա, օրերով այստեղ կնստենք։ Վերջում պատասխանը տալու է ոստիկանապետը, որտեղ խոստանում ու չի անում։ Մի բան էլ ահաբեկում է, որ եթե շարունակենք, այս հարցը ուրիշ լուծում չստանա։ Խնդրեմ, մեր ոստիկանապետը ուր է, կարող է գա ստեղ, են հերու կանգնեմ, մեզի ահաբեկում, որ մեր ճանապարհը ազատ է։ Ինչի՞ համար։ Ոստիկանապետը մոտիկանաք։ Իհարկե չի մոտ։ Մեր հարցը լուծում։ Հեսա դուք հետ հիմա որ, հետ հիմա դուք գնաք, հեսա 5 րոպե դուք գնաք դուք։ Գտնեք ինչա կատարվում։ Միչեր ձեր գալը, քաշ քշում, տանում, զաստավիտով էսա տանենք, ուզում է տանեն, տանեն, վախացնեն, տանեն, ես միչ անեմ, բայց մենք վախեցող չենք։ Մենք սահմանում չենք վախեցը, մենք այնտեղ զենք չենք հանձնվել Թուրքիին։ Ստեղ բնականաբար ոչ մեկի չենք հանձնվելու։ Ինչո՞ւ ասում եք, կապ ենք տվել համապատասխան մարմիններին, հեսա մենք կշատանանք, այսինքն ինչ մենք վախենանք։ Եթե պիտի տանեն մեզ իրանց երազած այդ քաղմասները, թող տանեն, մենք չենք վախենում։ Չենք վախենում։ Շատ-շատ ամեկս մեր երեխուն էլ հետներս կբերենք, որ հասկանանք, այս երկրում մեկը կա, որ դրա համար սիրտը կցավա կամ չգիտեմ։ Ավելի վատ պրոբլեմներ կստեղծի։ Ուրեմն կարևոր բան եմ ասում։ Սրանից մոտավորապես մի 20 օր առաջ մենք հանդիպել ենք մարզպետի հետ, ռեգիոնալ վարչության պետի հետ։ Այնեն չի, որ ստեղ տեղակ չեն եղել, որ մարդիկ են բնակվում։ Իրանք տեղակ են եղել, մենք դիմում ենք գրած ունեցել կառավարությանը։ Գնացել ենք, որ մենք դիմումը մարզպետի հետ հանդիպման ժամանակ մեզի հարց են տալը, մենք դիմում գրել ենք, մարզպետի կարգադրությունով մանն եկեք գտել են, որ մենք դիմում ունենք գրած 2 տարի, կառավարությունը չեն ներկայացրել։ Հարգելի պարոն վարչապետ, կամ հարգելի կամ չգիտեմ անարգի, մի խոսքով կառավարության անդամներ, ձեր ենթակայությամբ գտնվող անձանք լավ չեն աշխատում։ Մենք ձեզ 2 տարի առաջ նամակ ենք դիմում ենք գրել, որ դուք իրազեկված ենք, որտեղ բնակվում են մարդիկ, ձեր ստորադասները ձեզ չեն զեկուցե, չեն զեկուցե ձեզի։ Մենք հանդիպում ենք ունեցել մարզպետի հետ, մեկ էլ ռեգիոնալ վարչության պետի հետ, ես ներկայ եմ եղա անձամբ, թուղթը արխիվից հանել են, նոր տեսել են 20 օր առաջ, որ նոր դիմում ունի գրած, ստեղ արդեն 3 տարի է հարգելի կառավարություն, մարդիկ են բնակվում, երեխայա ծնունդ ունեցել ստեղ արդեն, ինչի մասին է խոսքը։ Էսի մեր կոպիանա, որն էլ իրանց են դիմում, բայց տեղ չի ասել, տեղ չի ասել, տեղ չի ասել կառավարության անդամներ։ Դեր Եփվանից, ուրեմն էս ծագրվել է, էսի Երբ որ Արշակ Կարապետյանն էր պաշտպանության նախարար, այդ ժամանակվանից իրենք դիմում են։ Ես սրանց, ես բնակիչների, շենքի բնակիչների մեծամասնությանը ծանոթ եմ, գիտեմ դիրքերից, ես ինքս մասնակցել եմ պատերազմի եւ այստեղ առաջնահերթությունը ես դեռ բնակարան չունեմ, պարզապես օբյեկտիվ եմ ուզում այս հարցը մեկնաբանել։ Պարզապես պիտի առաջնահերթությունը տրվեր այս մարդկանց։ Իրենք պիտի վաղուց ստացած լինեին բնակարան, որտեղ իրանք կորցրել են առողջությունը, կյանք են դրել։ Նրանք իրանք երեխեք քայլել չեն տեսել, թե ոնց են քայլում այդ երեխեքը։ Իրանք պապա ասող իրանք չեն, միանգամից եկել են, տեսել են մեծ երեխեք են, հանդ որում կանտուզիա տարած։ Հիմա դուք ստեղ ասում են ուշ պիտի կիրառեն, ինչ ուժի մասնախոսքը, հոմենք սահմանագծում չեն, մեր թշնամին, մեր թշնամինը սահմանից են կողմ, հետևաբար իմ կարծիքով պիտի ողջամիտ, եթե շատ արագ լուծում տալ այս հարցին, ինքս լրագրող եմ։
Փորձեցիք ձեր բողոքը տեղափոխել կառավարության շենքի դիմաց։ Ինչի՞ համար։ Հեսա մեր կառավարության շենքը։ Էսի մեր շենքն է։ Մենք պահանջում ենք, կառավարությունը մոտենա մեր շենքին, որովհետև կառավարության շենք մենք բազմաթիվ բողոքներով ենք մոտեցել, չի անցել։ Ժողովրդի քննքրանքը, այս երկար աշխատանքը, դամը եղվար ցանցի ինժեները, թոկա մոտիկանա, ո՞նց եկավ կտրեց։ Անեցի թոկա ինքը նորից Բիշկենթով ես կբարձանամ կմիացնեմ։ Կա անջատման են, բարձանենք միացնենք։ Այս խիղճ 200 հոգու ունի, թող ժողովուրդը հուսանք ունենա։ Ընդրամը իրաց քնտրանքը դա է։ Ուրիշ բան չեն խնդրում։ Մենակ դուք եթե կարողանաք կապնվեք Եղվարդ էլեկտրոցանց հետ, ասեք Եղվարդ էլեկտրոցանց, ո՞նց կտրեցիր, ինձ էլ մի տարի դու արես, քան ժողովրդին մի հատ պատասխան տուր էլի։ Խի արեցիր ես կանա։ Վիվասել, էսի վիվասել ինչ, նախկին պննեին նա։ Վիվասել իքը նախկին պննեի, վրան նա տանտենա դեր ասում վիվասել։ Սա վիվասելը չի։ Սա է մարդկանց գույքը։ Գնի որ կդրեն քսենք չի գալու վիվասել մյա տերը։ Այդ ժամանակ կգա։ Այդ ժամանակ կգա։ Սա կենենք էդ քսենք։ Այդ ժամանակ։ Մեզ եկելուն է կդրեն չափեք իշալ։ Դուք էդ մենք էդ գրեք ժողովրդի չենք։ Ենի կալածող չէ, դու հավաքվեք։ Գնացեք այդ կառավարական։ Ոչ, իրանք հոգաստեր։ Մենք հավաքվել ենք հենց հիմա կայնացում ենք կառավարչապետը գաստեր։ Այս հարցը լուծում, եթե այս հարցը լուծում չստանա, սա կդառնա պատերազմ։ Մենք մյուս ժողովուրդների մեջ ենք, մեղավոր չեն մեր խնդիրի համար, մենք դա հասկանում ենք, բայց այս հարցը պետք է լուծում ստանա, այլ տարբերակ չի լինում։ Պարոն ոստիկանապետին ենք դիմել, արդեն մեզ համար մեկ է, հիմա ինքը կապ կտա ով եկա, մենք դրանից չենք վախենում։ Անձամբ ինձ ասեց մի քիչ էլ երկարացրեցիք, մարդա գալիս, ես արդեն ուրիշ կերպ եմ, ես չեմ վախենում, թող ժողովրդի արդարացի պահանջնա, իր
իրենց ապահովեն, բնակարանով իրենք արդեն ես ունեն։ Թեև պայմանները լավ չի, բայց իրենք կբարեկարգեն իրենց ուժերով։ Այդ ավելի լավ պետության համար, պետությունը իրենց համար ծախսեր չի անի, ներդրումներ չի անի, պատրաստի կառույցապատերնա, շատ անհարմարություններ կա, ջուր չկա, գազ չկա, գազաֆիկացված չի, բայց մարդիկ իրանք քիչ-քիչ նրանք հնարավորություն չունեն հիպոտեկով, վարկով, չգիտեմ ինչով տուն առնեն, նրանք պատերազմ են գնացեցի, աշխատանքային գրքույթ չունեն, որտեղից պիտի այդ բնակարանը ձեր վերեն։ Չգիտեմ, հատակին են քնում, տախտակը դնում են, վրան դոշակը փռում, քնում են, պատուհան չկա, ցելեֆոններով փագել են, բայց ապրում են մարդիկ, այս մարդիկ կենթանի չեն, բոմժեր չեն, մարդիկ են, ով ունեն ընտանիքներ, երեխեք, դրա երեխեն, միուս պաշտոնյայի երեխեք, գնուսը կտրել են, որ ժողովրդին ստեղից հանեն, ինչ սարքեն, ավերեցին, ինչ սարքեն, այս 300 ընտանիքը ուր գնա ապրի, ուր, այդ պետությունը չգիտի այս 300 ընտանիքի վիճակը, դե որ պետությունը տեղյակ չի 300 ընտանիքի վիճակից, ուր այս պետությունը պտի գաստե։ Ոչ թե մենք գնանք ընդեղ, գնանք ընդեղ ինչ ցույց տանք։ Պարոն վարչապետ, հիմա դիմում եմ ձեզ, մի անգամ էլ եք ես խնդրից տեղյակ եղել, սա վերջի անգամ ենք ձեզ և ասում և զգուշացնում, պարոն վարչապետ, այս հարցը լուծում չստացավ, մենք ընդհանրապես էլ ոչ մի բանի դեմ կանգ չենք առնի, ուզում եք կրկնում եմ պատերազմ, եկեք քաղաքացիական սկսենք, մենք պատրաստ ենք, այս հարցը պետք է լուծում ստանա, այլ տարբերակ չկա։ Պատրաստ ենք, էլի պատրաստ ենք, եթե մեր վարչապետը մեզի դրդում է իրար դեմ դուրս գանք, ուրենց ինքը նշակում է ինքը մեր թշնամին է, մեզ ուզում է ուտի, մենք իրար այս էց վեջետ մենք ուտենք, ինչի համար, ինչի համար, ինչի համար, ես գնամ հաստեմ վարչապետի դուրը, որ ինչ, գնացել ենք, հասել ենք, ծեծել ենք, ուրա, ուրա, 4 օրա, ուրա, չգիտի, գիտի լավ էլ, խնդրեմ, հենա, նկարեք, Վարչապետը, ես կարծում եմ ստեղ ուղարկել եմ միայն ոստիկանությանը, մտածելով որ մենք ոստիկանությունից վախենում ենք, այտենց բան չկա, ուզում ա ՕՄՆ-ը գա, ով ուզում ա գա, մենք ես նույն կերպ խոսում ենք իրանց հետ, վերջի տարբերակը իրանց մնում ա մեզ բոլորին խաղ մաստանելը, իրանց սիրած գործողությունը, մենք կարող ենք գնալ մեր ոտքով, մենք կարող ենք գնալ, բայց իտոգը, ես ասում եմ, խնդրում եմ, մոտիկացեք իրացել հարց տվեք, հետո ասում են ժողովուրդը ինչի չի հավատում պետությանը, որովհետև ինչ խոստանում են, որ հիմա ստեղ կգա, պարոն ոստիկանապետը խոստացել է, որ ստեղ հիմա կգա Վիվասելից կամ Պեկից որևէ աշխատող, երկու րոպե հետո մոտենում ինձ ասում է, որ ճանապարհը բաց, գնանք մի կողմի վրա խոսենք, ես չեմ վստահում ոչ ոստիկանապետին, ոչ ընդհանրապես վարչապետին, ոչ որևէ մեկին, այս հարցը այս պահին լուծում չի ստանալու, մենք մինչև առավոտ և օրերով մնում ենք այստեղ։ Ձեզ էլ հարգելի լրագրողներ, խնդրում ենք աջակցել մեզ, լինել մեր կողքին, որովհետև մեզ հիմա նաև ահաբեկում է ոստիկանությունը, որ հեսա կապ կտանք, ում որ պետք է դուք չեք կարա չբացեք։ Այսինքն իջխելու եք, կրակելու եք։ Ընդամենը մի վստահված անձնավորություն, որ ինքը գա ցանցի ներկայացու, ճիշտ որ մեկը, գա ասի օնակ ժողովուրդ ջան, ճիշտ է, իմի հետ մենք վճարումը բոլորը 200-250 տնտեսություն բոլորը կարող են ապան, ուզում են, ցանկություն ունեն, հարլի քո շոչկը դնենք, ախպիճան քո գումարը տանք, ինչքան է կազմում, քո վճարումը տալիս ենք, ընգեր ցանց ներկայացուցիչ, ընգեր եղվարդի ցանց։ Դուք չեք եկե մեզ տարբերակ առաջարկել, որ մենք հրաժարվել ենք, հիմա այլ բանը հասել է նրան, որ դուք մեզ ասում եք, դուք չէ, մեզ ասում են, այսինքն որևէ միտեղ դիմել եք, այո դիմել եք, խնդիրը մեր հարցին լուծում տալ, այդ գայք առանձնանայք, լուծենք խնդիրը, ոչ թե ճանապարհը փակեք, նոր դուք հիշեք, որ դուք խնդիր ունեք, մենք չունենք, դուք ունեք խնդիր, դե եկեք գնանք առանձնանանք, լուծենք, մինչև առանձնանալը գնա լուծելը, լույսը վառեք։ Ոչ ոք չի առանձնանում, մենք ոստիկանապետ հետ ոչինչ չունենք խոսալ, տարբերակը էս է, մարդ կկանչի, մեր ուզածը մարդը բացվում է, ուրա, չէ մոտիկամ, որտև լրագրողներից Դե քեն լրագրողներ կան, իրան զերջի տալի կան։ Ամեն խոսացողին ասում է բերան փակես, դուս գնա, բայց ո՞ր մեկին, ոչ մեկի բերանը չի կարալու փակի։ Դուք չեք կարող, չէ՞ ահազանգ տաք հայցան, հայցանցին։ Ինչ որ մեկին դուք կարող եք, ինչ որ ահազանգ անեք, հայցանցնա, եղվարդի ցանցնա, փուչիկնա, ինչ որ Երևան ցանցնա, ինչ որ մեկին ահազանգ տաք։ Ուրանում ա, ո՞
Մուժելի ցածի ինչ որ մի ներկայացուցիչ չես թե գա։ Բարի Ինչ է լասել օրնա։ Father, let's go.
Haru!
Ումենք ցարավոր, ոչնեք։ Ցել։ Ոչնեքի։ Հա։ 100 տեսնալ։ Հետ, հետ եկեք։ 100։ Հետ, մեկը փակվել է 200 ռուբլիա։ Ջար, ջար։ Հետ։ Աննա։ Հետ։ Հետ է բերել։ Հիմա այդ շենքում քանի երեխա այսենց փետացած սառած ջերմության մեջ պարկած են։ Էլ ինչ ասեմ։ Ինչ ասես այս անտեր երկրում, երբ որ խիղճ չունեն, խիղճը մեռած է։ Ես չգիտեմ, ու այդ երեխեքը նույն են զինվորի, որ այսօր զոհված են։ Այդ երեխեքը իրանց ծնողը կորցրել են, իրանք այսօր զոհվել են, որ իրանց երեխեքը մի հատ տակ ու կանկյուն ունենան իրանց երկրի մեջ, թուրքը էլիտար շենքում այսօր ապրում է ճոխ ապահով, իսկ զոհված երեխեն այսօր ջերմության մեջ, ամեն տան մեջ 6-7 երեխա ջերմության մեջ պարկած հոսանքի վրեն անջատվում են։ Ինչ ասես ես քամբախ երկրում։ Բանակցությունների փոխարեն որոշեցին բռնի ուժով ուղղակի ճանապարհը բացել։ Ինչպես եք տեսնում հետագա ձեր պատ։ 5-րդ օրն է, որ ժողովուրդը խնդրում են, որ հոսանք միացնեն։ Էլ ուրիշ տարբերակ չունեին, որ ընտրեցին այս տարբերակը, բայց ոստիկաններ են ուղարկում այս ժողովրդին, այն որ լինում է արդեն պատերազմը, դիվանի տակից չեն ելնում, այսօր եկել են այսպես կանանց վրա են հարձակվում ու ճանապարհը բացել են տալի։ Այդ ռուբելնիկը թոսենց անեն, ոչ թե այս կանանց վրա հարձակվեն ու ասեն «դավայ բաքրվեք, դուրս եկեք», չգիտեմ ինչ։ Այդի անելու բան չի, հայ են վերջապես, ես չգիտեմ։
մարդ իրավունք իրա երկրի մեջ չունի իրա։ Զարմանալու ոչինչ չկա։ Եթե ոմն ոչնչությունը նստածա վերևում, երրաբլուրում մեզ քարշ են տալիս, ու այսօր մեզ դատի ա տալիս, որ մենք կարք ենք խանգարել, ես ինքս հերոսի մամա եմ, կյանքում չեմ շահարկե իմ հերոս որդու սուրբ, իմ երեխին սուրբա չեմ շահարկե։ Այսօր ես դիմել եմ պատկա մարմիններին, ինձ տուն չի հասնում, ու ես մտնում եմ 6-րդ վարդյում, գնում եմ Բաբայան 6-ում, ինձ ասում են քաղաքի գրանցում չունես։ Այսինքն քաղաքում պորճի լակոտները, որ միշտ տենց են մնացել, մինչև հիմա պորճություն են անում, այսօր իրանք ի վիճակ են լավ ապրելու, ես տուն չունեմ, իմ վարձը դարձել 160,000, վիրահատված եմ, ոտքեր չունեմ, վիրահատված եմ ես, եկել եմ ստեղս մարդու խնդրել եմ ինձ տունա տվե, տունա տվե, ես իրանից ոչ մի բան չեմ ուզում, այսօր ինչա լույսը կտրում, ինչիա կտրում։ Ես լույս եմ դրել հողի մեջ, որ ինքը ամբողջ կյանքը չի կարա այդ լույսը ունենա, որովհետև ոնց ինքնա բոմժ, այտենց էլ 15 հոգ ունեն, նույն ձևով վառեցին, կինը չգիտեմ որտեղ բերանը, բաց Սիրիաներում կայֆավատ ա լինում, Ստեպանի խիտաներ ա գնում, դա ճիշտ ա, այսօր ինքը ինչ ա անում, ես այսօր Ստեպտի չկանգնեի, այսօր ինքը պտի իմ ոտի տակը գապաչի, ոչ թե գնան դե նստի, ինչի համար, կամ ինչի համար ոստիկանի որի երեխ են տակ տունը նստած չի, որ կրվի ժամանակ դիվանը երեխա ունեցողը այն մարդով հայրում այրա կոչվում, կյանքում նման բան չի անի, ես չեմ զարմանում, 5000-ի գլուխը գերավ, 5000-ի գլուխը գերավ, այսքանի գլուխ ուտելն իր համար խնդիր չի, իրանք համարում են սա նորմալ, հա, Ես ոնց ա լինելու, այս աշխարհը ինչ ա լինելու վերջ, ուզում ենք հասկանանք, մեր հարցի լուծում, ընդամենը մեր հարցի լուծումն ենք ուզում տանք, բան չենք ուզում, թողեն մեզ ստեղ հանգիստ ապրենք, լուսը տան, մենք իրանց շորչիկն էլ կդնենք, իրանց գումարներն էլ կվճարենք, մենակ հնարավորություն տան, մարդը ստեղ ապրել, հայ իրա երկրի մեջ ապրելու, ինչի պտի երկաշինություն, մեր երեխին ապրելու իրավունք չունեն, Խի պտի այսօր այս քասերում դստեղ կորան, պետացան չեն պատկանում, կահան ենք, ուրք ենք, ես դիենք, ես իմ այն ալ ազգի ժողովուրդ ենք, մենք էլ ենք իրա, շենքում ապրում ենք ճող, իմ երկրի մեջ դուրք էք ապրում, իմ երեխեն իրավունք չունի, հանդված շենքում ապրելու, ոնեք հանդված շենքում սարքում ենք մենք մեր ուժերով, մեր կաշվի ցելնելով, պահում ենք Վազգեն Սարգսյանի անունը, որ թալանը տարել են, այսօր մենք ուզում ենք մեր պայքարով առաջ տանենք, սարքենք ժողովուրդ, մենք ձեզանից ոչինչ չենք ուզում, սարքենք, ապրենք, թողեք ապրենք, չենք ուզում քանդվի Վազգեն Սարգսյանի հիմքը, որ ինքը ինչքան ժողովրդի ըստեղից ա ինքը բանակ ուղարկե գնացել են, ինչի պետք է այսքան սերունդ էլ հենա կգնան իրանց համար կպայքարեն ու կապրեն, այսքան կիսատ մարդիկ են, կիսատ, ոչ մեկը չունի առողջություն, գնացել են արուն են թափել, կանտուզիաներով եկել են, մեկը ոչ չունի, մեկը չգիտեմ ինչ չունի, մեկը բաբշե օրգանիզմ չունի վրեն, այսօր էս երեխը կսեց պտի ապրեն, ես ինչ ա, եսի ապրելա կերպա, հա, հասկացեք ժողովուրդ, մենք չգիտենք ինչ անենք, անել անելի վիճակի մեջ ենք, թողեք գոնե մենք անենք էլի, խնդրում եմ ձեզ, մենք շնորհակալ ենք, երբ որ վարչապետը ընտրվեց, մենք հելանք իրան էլ օգուտ տվին, կանգնեցինք իրա մեջքին, կուզեցանք, որ ինքը փոխի հեղաշրջում անի, մենք շնորհակալ ենք իրանից, գոնե ինքն էլ մեզ օգնի, չէ որ մենք իրա թիկունքին գնացինք, այսօր թող մեր թիկունքին ինքը գա, չխանգարի, թող գոնե ասի, լուսը միացնեմ, շենացեք ժողովուրդ, չէ որ իրա խոսքն էր, ասում էր կտամ մարդկանց, թող շենանան, զարգանան, 50,000 փող ա տալի մի երեխուն, բա այսօր այս երեխին ընդամենը հլը անչափահասա, պատերի տակ ա մեծանում, թող հնարավորություն տա մեծանա այս սերունդը, որ այսօր ես էլ մի տասած սղա բերեմ, կարանան այդ ազգին պահենք, հնարավորություն տվեք ժողովուրդ, խնդրում ենք ձեզ, ինչ ասեմ, էլ չգիտեմ, էլ բարեր չեմ գտնում ասելու, հնարավորություն, ուրիշ ոչինչ չենք ուզում ձեզանից, թողեն մենք այսքան ժողովուրդ, ահա որ 300-ից ավել ընտանիք են ստեղ ապրելու, դառնալու են, ամուսնանալու են, երեխա են ունենալու, սերունդը շատ ասնենք գոնե, հանուն մեր զինվորի, հանուն մեր երեխեքի, թույլ տվեք, հնարավորություն տանք, տվեք մենք ստեղծենք մեր ուժերով,
գետան չարչար աշխատանք անեմ, քակ քթափեմ, կոպիտ եմ ասում էլ, կբերեմ, կսարքեմ, երեխա կունենամ, ավելի շատ կունենամ, թո մենակ հնարավորություն տալու։ Խիղճներս հանգիստ լինի, վարկերի տակ մեռնում ենք մենք, էլ չենք մանում, որտեղ աշխատենք, բերենք վարկ փակենք, վարձ փակենք, վարձերի գինահավոր թանգացրել են, բայց այսօր մենք որտե գնանք, լավ, ուր գնանք այս ժողովրդով, ուր գնանք։ Խնդրում եմ մեր հարցերին պատասխան տվեք, ուրիշ բան չենք ուզում մենք ձեզանից։ Մենք էլի ձեզ սիրում ենք, մեր ազգն եք, մեր ժողովուրդն եք, մենք չենք ուզում սենց ընդնի մեր ազգը, խիցի ծաղա այսօր թուրքը մեր վրա, թող մենք բոլորս էլ հաղթահարենք, հնարավորություն տան, այդքան մի բան, չգիտեմ էլ ինչ ասեմ, չեմ կարող։ Thank you.